Գյումրու շախմատի դպրոցում ամառային արձակուրդների ընթացքում անցկացվում են երկրորդ որակավորման մրցումները։ Միանգամից երկու մրցաշար է կազմակերպվել։ 48-րդ կարգայիններ որակավորման մրցումների արդյունքում հնարավորություն կունենան լրացնելու երկրորդ կարգայինի նորմալ։ Ներկայացնում է մրցումների մրցավար Կարլոս Ձվակերյանը։ Մենք ամեն ինչ արել ենք, որ մրցումներն անցնին լուրջ մթնոլորտում։ Բնական է, ոնց որ ցանկացած մրցման կան լիդերներ, որոնց խաղի որակը ավելի բարձր է և շատ մոտ է երկրորդ կարգայինի։ Առաջի, երկրորդ, երրորդ տախտակը լիարժեք երկրորդի ուժի խաղում են, մյուս մոտ մինչև 5-րդ, 6-րդ տախտակը շատ մոտ են, բայց քանի որ նորմաները բարձրացրել են, դիհավակեն 9-ից 7 միավոր։ Իսկ երբեմն լինում է, որ հավակում են 9-ից 6.5 մրցանակային տեղը ընկնում, ցավոք այդ կես միավորի պատճառով ֆեդերացիայի նոր որոշումով իրավունք ունենք երեխին կաշկե շնորհելու, այդ մի քիչ դժվարություն է ստիս։ Զուգտած միջև 12 տարեկան բոլոր առաջին կարգային շախմատիստները մասնակցում են ուսումնամարզական մրցաշարի։ Այստեղ կարևորը սկզբը խաղերի ճիշտ կիրառումն է ու պարտերների գրագետ խաղարկումը։ Կարգի խնդիր այս ստուգատեսում չի դրված։ Մանրամասնում է այս մրցումների մրցավար Անի Մարտիրոսյանը։ Քանի որ ամառը և երեխաները ունեն շատ ժամանակ, որոշեցինք անցկացնել ուսումնամարզական մրցաշարը մինչև 12 տարեկան առաջի կարգայինների համար, որպեսզի երեխաները փորձեն իրենց ուժերը, ավելի շատ իրենց սկզբնախաղային պատրաստությունը փորձեն, հետագա ավելի լուրջ մարզային կամ հանրապետական մրցումներին ավելի լավ մասնակցելու համար։ Մրցումների գլխավոր մրցավար Գյումրու շախմատի դպրոցի ուսմասվար Վոլոդիա Բնացականյանը կարևորեց դպրոցականների արձակուրդային ժամանակահատվածի ճիշտ ու արդյունավետ օգտագործումը։ Երկրորդ փուլը սկսել ենք հուլիսի 4-ից, նորից էս կարգերի մրցաշարերը կասկածվում։ Վաղը կավարտվի երրորդ կարգայինների մրցաշարը, երկու շաբթով բանից սկսում ենք երկրորդ կարգայինների մրցաշարը, հիմա երրորդ կարգայինների կից անցկացվում է մրցաշար, առաջի կարգային, մինչև 12 տարեկան առաջի կարգայինների մասնակցությամբ, նաև մասնակցում են աղջիկ շախմատիստուհիներ, որոնք օգոստոսի 19-ից կմասնակցեն Եվրոպայի պատանների աղջիկների առաջնությանը, որ անցկացվում է։ Մասնակցում են նաև Տիգրան Պետրոսյանի անվան մարզադպրոցի սաներից, նրանց մեջ է նաև 8-ամյա Քոչարյանը Սոնա։ Մրցումներին մասնակցում է նաև Ջերմուկի միջազգային մրցաշարի Գյումրի քաղաքի միակախտող Տիգրան Պետրոսյանի անվան շախմատի դպրոցի սան 8-ամյա Սոնա Քոչարյանը։ Ես ուզում եմ Պոլկարին նմանվել, ես Ջերմուկում հաղթել եմ և առաջի տեղ եմ ընկել, չեմպիոն եմ դարձել, գնալու եմ աշխարհի առաջնություն և ընկնեմ առաջի տեղը։ Սոնան Հայաստանը կներկայացնի դերասների աշխարհի առաջնությունում, որն անցկացվելու է իսպանական Կոմպոստելա քաղաքում։ Սամվել Աղանյան, Կարապետ Արաքելյան, Օրակից։